Arachin Liratvakan, Orieterion, Barevdzes. Mă gândesc că vor augustosi mekit, minci ai soșar, nu acum e pahpanvel, ai larvațuțiune, talber, măcar dacă nu vor, iar cu hazar xant, va canit xat, palberia bar, mă gândesc nu mai activan, mer, e va canete vor ai soșar, Azerbaidjan, anțele, șatavele agresive, ai sarumov ca canuțian, ce înșume, ce înșume regorța drum, hai ca cancor mi vedea, e inci petchiani, hai asta, inci nerkin dimadruga canuțiunul, ai sarumov, ai stai mai șorci, că zruțe în caz gagă. Greget, Orbeli, Veluța Cancentroni Porțaget, Artak Hachatriani Hent. Băi, ce spun Hachatriam. Azerbaidjani, ais nercais, agresia, ais pulihama, jamana ca hatvat, să mănânc testament, vor poate habar ce întervat, testament vor vătanga vor, ujah nercan, Balkan nerium, Kosovo ium, testament vor rusastane helvat, rus-ucraina cam paterazmul. Եվ Ադրբեջանը ակնհայտ փորձում է այս իրավիճակից օգտվել ու հաղթողի դիրքից հանդերձ գալ։ Ինչ պետք է անի ձեզ Հայաստան այս փուլում, ինչ ներքին դիմադրողականություն ունի, ինչ դաշնակիցներ ունի եւ առհասարակ Հայաստանի անելիքները։ Տեսեք, ներկայացումներում, երբ Ադրբեջանը արդեն բաց այդ կերպով գնում է զինված սադրանքների եւ իրավիճակը ապակայունացնելու, աստիճանաբար սեղմում է օղակը Արցախի շուրջ, այս դեպքում հայկական ընդհանրապես դիվանագիտության եւ հայկական պետության առջև մանյուրելու մեստեղեր գրեթե չկան, ինչ վերաբերվում է արդյոք ներքին դիմադրողականություն ունենք թե չէ, ներքին դիմադրողականությունը կարելի է գնահատել բավականին ցածր մակարդակի, պատճառները եւ օբյեկտիվ են եւ սուբյեկտիվ, եթե համատելու լինենք շրջադարձերը Հայաստանի իրավիճակը համատելի է գոնե 91-ից մինչեւ 98 թվականի ժամանակահատված ընկած այդ շրջանի հետ, երբ այդ եւ տվե այդ ժամանակաշրջանի հայկական պետության ղեկավարությունը եւ ներկա ղեկավարությունը գոնե եւ արտաքին եւ ներքին լսարանում հանդես է գալիս միևնույն լեզվով, սակայն որոշակի տարբերություն գոյություն ունի, եթե առաջին շրջանում Լեոն Տեր-Պետրոսյանի կառավարման շրջանում չնայած տարակերպ քաղաքական անցուդարձերին գոնե որոշակի դիմադրողականություն առկա էր, ի վերջո հաշվի առնենք 94 թվականի զինադադարից հետո հայկական կողմը ռազմական թատերաբնույթ հաջողությունների հասավ, այլ խնդիրը որ դիվանագիտական հարթակում դա չհամարագրվեց, այո, այդտեղ կարևոր դեր խաղաց նաև ժողով այդ հաղթանակի էйֆորիան հայկական կողմի, այսինքն հանդես գալ դիրքավորվել որպես հաղթող կողմ եւ այդ առումով նաեւ որոշակիորեն ծածկել ներքին խնդիրները, ապա հիմա իրավիճակը եւ արտաքին եւ ներքին լսարանի հետ խոսելու առումով նույն լեզվով խոսելու առումով դրական է, բայց եթե հաշվի առնենք ներքաղաքական այն իրավիճակը անկայուն, որը գոյություն ունի Հայաստանի Հանրապետությունում, հենց չեմ վարանի ասել 2018 թվականից հետո, խոսում է մեր պետության ներհասարակական ցածր դիմադրողականության մասին, ինչ վերաբերվում է դաշնակիցներ ունենալուն, գիտեք, ներկա իրավիճակը հուշում է, որ պետք է փորձել շարունակաբար որսալ արտաքին դերակատարների տարածաշրջանում շահերի հետ մեր համընկումները, մեր շահերի համընկումները, եւ ըստ այդմ առաջնորդվել, քանի որ փորձուց է տալիս, որ կայուն դաշնակիցներ գոյություն չունեն
Տեսեք, պան Խաչատրյան, դուք խոսեցիք 91 թվականի նմանություններից, սակայն այնտեղ մի կարևոր այսօր կարևոր տարբերություն կա, փոխվել է Ռուսաստանը։ Մենք տեսնում ենք, որ Ռուսաստանը այսօր շրջվել է դեպի Եվրասիա։ Եվ եթե այն ժամանակ 91 թվականին ամբողջ աշխարհը դիտարկում էր նաև Ռուսաստանին իբրև իրենց մասը քաղաքակիրթ աշխարհի եվրոպական ցիվիլիզացիայի մաս կազմելուն, ապա մենք տեսնում ենք, որ այսօր Ռուսաստանը մեկուսացվում է, ավելին Ռուսաստանը մղվում է դեպի Թուրքիա։ Եվ երկու այդ պետությունների համադրությունը փոխգործակցությունը մշտապես աղետալի հետևանքներ է ունեցել Հայաստանի համար։ Եվ այս առումով է, որ արտաքին աշխարհը, արտաքին գործոնները բարենպաստ չեն Հայաստանի համար։ Գիտեք, դա ձեր ասած ֆակտորը դետալներից մեկն է։ Ու փոքր տարբերությամբ Ռուսաստանը իրականում մնում է նույն Ռուսաստանը, անկախ նրանից այդտեղ տիրում են ցարական, խորհրդային, թե Պուտինի վարչակարգը աշխարհի ընկալումը Ռուսաստանի փոխվել։ Նու աշխարհի ընկալումը տարբեր պատմաշրջաններում նմանություններ ունի։ Մենք խոսում ենք քաղաքականության, Ռուսաստանի հանդեպ քաղաքականության ուժեղացման եւ թուլացման մասին։ Իրականում Ռուսաստանը իր արտաքին քաղաքական վեկտորների շարունակական որոնումները շարունակվել են և անթատ փոփոխվել են, վերախմբագրվել են, ու 91-ի և ներկա Ռուսաստանի կալումը ճիշտ եք ասում, որ փոփոխություններ ունի, բայց ի վերջո ներկա քաղաքական իրավիճակը ցույց է տալիս, որ գոնե հարավային Կովկասում ներկայումս հավաքական արևմուտքը կարծես թե թեկուզ լրել են, ընդունում է, որ Ռուսաստանը այստեղ ունի դերակատարում, չմոռանանք երեք թե առաջին օրներ ամերիկյան կոնգրեսականներից մեկը նշեց, որ չնայած ռուսական խաղապահ առաքելությունը, արդյունավետությունը կարելի է կասկածի տակ դնել, ինչքանով է արդյունավետ, բայց ունենք այն, ինչ ունենք, և ներկայումս իր խոսքը ուղակի չեմ մեջբերի, բայց միտքը այն էր, որ ներկայումս այլ անտրանք չկա, ներկայումս հողի վրա տեղում այլ խաղապահուժեր հնարավոր չի տեղակայել, և ռուսականը գոնե կատարում է քիչ թե շատ լավ թե վատ կատարում է այդ ֆունկցիան։ Այսինքն այս մեզ խոսքերը մեսիջները ցույց են տալիս, որ Ուկրաինայի հետ խնդիրը մի փոքր այլ հարթության մեջ է դիտվում արևմուտքում, հարավային Կովկասում այլ, որովհետև արևմուտքը գիտակցում է, որ Ռուսաստանը միակ պետությունն է իհարկե Թուրքիան չաշված, որը հարավային Կովկասում հողի վրա ներկայություն ունի և գործիքակազմ ունի ազդել թե Ադրբեջանի քաղաքականության վրա, թե Հայաստանի քաղաքականության վրա։ Խնդիրն այլ է, թե երբ Ռուսաստանը տրամադրված կամ պատրաստ է գործիքները, գործիքակազմը կիրառել։ Եվ այ հենց սա է բերում նաև որոշակիորեն այս յուրատեսական, յուրահատուկ ճակատագրապաշտությունը, դրանից բխող կրեավորական դիրքորոշմամբ, որ միևնույն է, մենք ոչինչ որոշող չենք, ամեն ինչ որոշելու են գերտերությունները, շատ եմ լսել, որ ասում են այսօր Հայաստանի ճակատագիրը որոշվում է ուկրաինական ֆրոնտում, լավ, իսկ ինչ է անելու Հայաստանը, մենք ինչ պետք է անենք, մենք ամեն անգամ պետք է մտածենք, սպասենք գերտերություններից ով կհաղթի, որ մենք տեսնենք որտեղ ենք տեղավորվում, ինչ պետք է անի Հայաստանը, և ինչու այս հարցերը հանրության շրջանում նաև չեն քննարկվում, որն է այդ խնդիրը, էլիտաները պետք է բարձրացնեն այդ խնդիրները, թե հանրությունը պետք է բարձրացնի ստիպի էլիտաներին։ Բավականին բազմաշերտ հարց եք բարձրացնում, բավականին խորքային, որին պատասխանելը թե կուզմի հաղորդման ընթացքում այդքան էլ իրատեսական չէ, բայց փորձեմ ընդհանուր գծերով ներկայացնել։ Ես հակված չեմ հարելու ներկա հայ փորձագիտական մտքի այն ուղություններին, որոնք շարունակաբար կամ տանում են ֆաթալիստական քարոշչություն, կամ էլ բացարձակեցնում են որևէ միջազգային իրադարձության կապը ներկա իրավիճակի հետ։ Չեմ համաձայնվի այն տեսակետների հետ, որոնք նշում են, որ Հայաստան ճակատագիրը վճռվում է Ուկրաինային։ Ի վերջո պետք է հասկանանք, որ քաղաքականությունը տարբեր տարածաշրջաններում տարվում է տարբեր ելակետներ ունենալով,
այսինքն Ուկրաինայի հանդեպ Ռուսաստանի քաղաքականություն ունի բազմաթիվ այլ պատճառներ, սկսած քաղաքականից, ինչու՞ չէ նաև մշակութայինից, ինքնության առումով լիքը բազմաշերտ խնդիրը, այլ է հարավային Կովկասի խնդիրը։ Եվ բացարձակ նույն հարթության վրա դնել հարավային Կովկասի նկատմամբ քաղաքականություն Ուկրաինան, ես դրան հակված չեմ։ Ինչ վերաբերվում է հանրության հետ խոսելու խնդրին, իրականում հանրության հետ խոսելու խնդիրը մեր պետության առջև դեռևս 97-98 թվականից սկսվեց, երբ խորհրդային ժառանգությունը նորից վերարտադրվեց նաև քաղաքականության ասպարեզում, ինչ նկատի ունեմ, տեսեք, խորհրդային միությունում կար մեկ պաշտոնական տեսակետ ցանկացած ոլորտում, այդ թվում նաև պետական քաղաքականության, այդ թվում նաև պատմության ոլորտում, կար մեկ պաշտոնական պատմություն, օֆիցիոզ պատմություն, որին ենթարկվում էր ամեն ինչ, քաղաքականությունից սկսած, այն ամենամանր մշակութային հարցերը վերջացրած, եւ այստեղ հասարակության հետ կապը առկա չէր, իսկ ինչպես պետք է լինի հասարակության հետ կապը, դա բազմաձայնությունն է տարբեր ոլորտներում, այդ թվում նաև և գիտության և քաղաքականության մեջ։ Բազմա արևմուտքում ներկայումս, օրինակ, հասարակագիտական շրջանակներում ընդունված է բազմաթիվ պատմությունների առկայությունը, դա բազմաձայնություն է, այդ թվում նաև կոնֆլիկտներն ու նաև այդ փորձ կիրառում են արաբ-իսրայելական կոնֆլիկտի դեպքում, այսինքն հասարակության հետ կապը այդ կենթանի պատմությունների նաև ընդունումն է եւ ոչ պարտադրումը մեկ ընդհանուր պատմության, մեկ ընդհանուր նարատիվի եւ արորիական պատմությունները, հա, թե երկու ժողովուրդների շարունակաբար խոսում են, օրինակ, խաղաղության պայմանագրի մասին, խոսում են հաշտեցման կամ հարաբերությունների կարգավորման մասին, բայց դրանք զուտ խոսակցություններ են, որևէ փաստական դետալիզացիա չի ենթարկված։ Նույն ժողովրդական դիվանագիտության գաղափարն շրջանառում առանց հասկանալու, թե իրականում դա ինչ է նշանակում, ինչ բաղադրիչներ ունի եւ ոնց պետք է արվի, բայց այդ ամբողջը համար կարևոր նաեւ հենց այդ թվարկած բազմաձայնությունը կամ կենթանի արորիական պատմությունները իրար հետ շփում ունեցած մարդկանց կամ խաղաղ իրավիճակում կամ կոնֆլիկտային իրավիճակներում ինքնակազմակերպման փորձառություն կամ ինչպիսի տնտեսական մոդելներ են կիրառել կոնֆլիկտային գոտում, օրինակ, թեկուզ վերցնենք հայեր եւ ադրբեջանցիների կոնֆլիկտային ժամանակաշրջանում ինչպիսի մոդելներ են կիրառել փոխհարաբերությունների, այս ամենի հաշվառումն է, որ պետքա նաեւ բերի հենց այդ հասարակության հետ կենթանի շփումը։ Եվ այս ամենի չէ 90-ականների գոնե վերջերին, եւ որ վերաթարմացվեց խորհրդային այդ ավանդույթը, տեղ ունեցավ ստատուս քվոյի պահպանման հստակ տարվող քաղաքականություն։ Դա ենք տեսնում, որ նաեւ ամեն ինչ փոխվել է, ավելի դեպի վատ այն առումով։ Մենք տեսնում ենք, որ քաղաքական գործիչները, կուսակցությունները, երբ չեն հաջողում իշխանության համար պայքարում, նրանք ջվում են եւ մեղադրում են ժողովրդին տարբեր ընդ որում որակումներով, այդ թվում նաեւ այս տաղավարում եղել են քաղաքական գործիչներ, որոնք հայտարարել են, որ գնում են հասարակական կյանք, քանի որ Հայաստանում հնարավոր չէ քաղաքականությամբ որևէ բան փոխել, որը ժողովուրդը հասկացող չի, հիմար է, ու արդյոք երբ դու քո հիմնական քաղաքական պրոդուկտի սպառողին, քեզ ընտրողին նման որակումներով ես մոտենում եւ ամեն անգամ նեղանում ես, որ նեքես չի ընտրում, գուցե խնդիրը քո մեջ է, գուցե դու չես կոմունիկացվում, դու չես ուզում հասկանալ, ինչ է ուզում այդ ժողովուրդը քեզնից, ինչու քեզ ձայն չի տալիս։ Տեսեք, մի փոքր ծայրահեղ բան կարող եմ ասել, բայց իմ դիտարկմամբ, ես իմ նաեւ տարբեր տեքստերում, այդ թվում նաեւ լուսական ներքաղաքական խնդիրների մասին խոսելուց խուսափում եմ քաղաքական կամ քաղաքականություն բառը օգտագործելուց, որովհետև մեծ հաշվով դասական ընկալման առումով քաղաքականություն եւ քաղաքական դաշտ մենք չունենք։ Չկա։
în իրավիճակը, որ մենք ունենք եւ քաղաքական կուսակցությունների եւ նրանց հարաբերաբանության եւ ձեպակերպումների եւ ժողովրդի նկատմամբ վերաբերմունք, դա արդյունք է, դա հետևանք է։ Խնդիրը, քիչ առաջ նշեցի, 98 թվականից սկսած ստատուս քվոն ցանկացած ձեւ պահելու խնդրի մեջ էր եւ որ հասարակության հետ կապը իսպար կտրվեց, բանակցում էին դրսում մեկ բան հասարակությանը ներկայացնել այլ բան, եւ այդ ներկայացնելը ավելի շատ պարտադրանքի բնույթ ուներ, ցանկացած ելույթ, ցանկացած հրապարակախոսական խոսք, միտք, ցանկացած միտք, որը շեղվում էր պաշտոնապես պարտադրված նարատիվից, ինձ շատ լավ գիտեք ինչ որակումներ էին տրվում, սկսած Հակաղարաբաղյան տար, չգիտեմ, Դավաճան, Հողատու եւ այլ եւ այլ։ Այսինքն հատուկ, իսկ դա տարվում էր հատուկ, քարը դրվում էր պետական հստակահականություն եւ իշխանության մերձ հարող լրատվամիջոցներով տարվում էր բացահայտ ագրեսիվ քարոշություն։ Այս պայմաններում հասարակության դնում էին ակվարիումային վիճակի մեջ, որ հասարակությունը, որը իհարկե բաղկացած է տարբեր եւ կրթական եւ անկալումների առմամբ տարբեր ցենզ ունեցող անհատներից պարզապես հասկանում էին, որ եթե փորձեն պաշտոնական օֆիցիոզ պարտադրված այդ խոսքից այլ խոսք ասել, իրանք որակումներ են ստանում, եւ այս ամենի չ եւ որ հասարակությունը ապակհականացվեց, հա, ապակհականացվեց, իսկ դա ամենավատ բաներից մեկն է, որ կարող է տեղ ունենալ պետության քաղաքացու հետ, քաղաքացին ապակհականացվեց, եւ քաղաքական կուսակցությունները, այդ նաև ներկա կուսակցությունները արդեն շատ հեշտ սովորեցին այդ մանիպուլյացիոն մոդելը, եւ որ ցանկացած բանի համար կարելի է մեղք գցել այն հասարակության վրա, որը այդ իրավիճակում, ապա քաղաքական իրավիճակում հայտնվել է հենց իրենց քաղաքականության շնորհիվ։ Մենք տեսնում ենք, որ նաև իշխանությունը այսօր ասում են հասարակությանը, որ դուք ընտրեցիք Նիկոլ Փաշինյանին, 2018-ին դուք արեցիք հեղափոխություն, հասարակություն, այ դրա հետևանքները այսօր կրում եք։ Մենք տեսնում ենք, որ դա նորից այդ դիսկուրսը կա։ Դիսկուրսը կա, բայց կեղծ դիսկուրսը, իրականում փաստական հենքից զուրկ է ինքը։ Վերադառնանք այն իրավիճակին, որում այսօր գտնվում ենք, եւ փորձենք հասկանալ, թե ինչ ելքեր ունեն կամ ինչ են առաջարկում քաղաքական ուժերը կամ նախաձեռնությունները, անհատները։ Ռուսաստանի բնակ հայտի գործարար Ռուբեն Վարդանյանը առաջարկում է ստեղծել Արցախյան վտանգության եւ զարգացման աջակցության համահայկական ճակատ, եւ այդ նախաձեռնությունը պետք է միավորի Հայաստանի, Արցախի հասարակության բնակիչներին, քաղաքական ուժերին, գործիչներին, այդ թվում նաեւ Սփյուռքի։ Ձեզ որքանով կհաջողի այս նախաձեռնությունը, կամ առասարակ նմանատիպ այլ նախաձեռնություններ, կամ որքանով են նաեւ դրանք պայմանավորված անձերով, թե ով է ստեղծում։ Ահա պետք է հասկանալ դրա այդ ամենի տակ ինչ նկատի ունի Ռուբեն Վարդանյանը, ինչպես պետք է հասնել, ինչ այնպիսի միավորող գաղափար իդեայի առաջ քաշում, Ղարաբաղի փրկության գաղափար բոլորն են առաջ քաշում, այդ թվում սկսած Ֆրանսիայի հրապարակից մինչև ամենամանր, գիտեմ, տարբեր կալիբրի քաղաքականության հետ գործ ունեցող կամ դրան հարող անհատներ։ Նախ առաջինը դա, երկրորդը ես կարևորում եմ նաև այն անհատների կամ նախաձեռնողների միջավայրը, որոնք այդ գործընթաց ուզում են ձեռնարկել։ Ռուբեն Վարդանյանը դասական ռուսահայ բուրժուազիայի ներկայացուցիչ է, այսպես ասած, և իր կայացումը, ինչքան որ, հա, տեղյակեմ, իր կայացումը որպես գործարար, որպես անհատ տեղի ունեցել հենց ռուսաստանյան միջավայրում, և եթե չեմ սխալվում, Ռուբեն Վարդանյանը այդ նախաձեռնության նպատակների մեջ, եթե գրել, ներկայացել էր, որ պետքա անվտանգային առանցքը ռուսական խաղապահների, ժամկետների և լիազորությունների ընդարձակումն է։ Հա։ Նո, դա իմ համար զարմանալի չէ, որտեղ ես նշեցի, ինքը ռուսահայ
burjuazia, այսպես մի քիչ հին տերմիններով ասելը, ներկայացուիչն է եւ աշխարհայացքը եւ քաղաքական ընկալումները ռուսաստանյան են, այսպես ասած։ Ու իմի ջայլոց Արման Վարդանյանը նոր դիրքավորում հանդես չի բերում, նա շարունակում է դեռևս պատմականորեն ռուսահայ բուրժուազիայի, որը դեռևս 10-րդ դարից այդ Հայաստանի ազատագրության անկախ պետության ստեղծման այդ գաղափարի իրագործումը շահկապում էր Ռուսաստանի հետ հարաբերություններով, Ռուբեն Վարդանյանը շարունակում է տանել այդ գիծը։ Իրականում ես այդքան էլ չեմ վստահություն ունեմ այդ իր նախաձեռնության նկատմամբ, որովհետև դրա համար ինչ առումով նկատում եք նաև հայտնի հարցազրույցը, որտեղ Հայաստանի ապագան նաև դիտարկվում էր իբրև փրկության տարբերակ Թաթարստանի մոդելը։ Ну, հա, դա էլ, դա այսինքն այդ խոշոր խճանկարի մի փոքր հատվածն է, որի հետ մենք գործում ենք, եւ որ քաղաքական հայտ ներկայացրած, չգիտեմ, Վարդանյանը քաղաքական հայտ ներկայացնում Հայաստանում, թե չէ, ամեն դեպքում անհատը անկախ պետության գաղափարը շահկապում է նաև հենց Ռուսաստանի սուբյեկտներից մեկը լինելու հետ։ Այլ խնդիրը այլ է, երբ թե հաշվի առնենք, թե հետաքրքիր է ինչու հենց Թաթարստան պատահական չէ ընտրությունը, եթե հիշենք, որ եթե ճիշտ եմ հիշում, Վարդանյանի բավական խոշոր ակտիվները նաև հենց Թաթարստանում են։ Ну, իհարկե փորփրելու դեպքում շատ բան հայտնի կդառնա, պատահական չի նաև Թաթարստանի օրինակը։ Ես անձամբ Ղարաբաղի Արցախի վերաբերյալ ցանկացած նման նախաձեռնությունների նախաձեռնությունը հանդիպելը ցարաշնարթին կարևորում թե ով է ներկայացնողը, ինչ միջավայրում է ձևավորել եւ ինչպիսի գաղափարական պաշար ունի։ Այդ Ռուբեն Վարդանյանը իմ համար գոնե ռուսական քաղաքականության շատ շարունակողներից մեկն է տարածաշրջանում։ Այն ռուսական քաղաքականության շարունակողներից խոսենք, նաև խոսենք այն հայտնի թեզերից, որոնք շրջանառվում էին ընդդիմության շրջանում, հիշում ենք նախորդային Նիկոլ Ռոբերտ Քոչյանի ասուլիսը Մյունխենական պետության մասին, ակնհայտ է, որ Ռուսաստանը ունի իր պատկերացումները Հայաստանի համար վերաբերյալ առասարակ ամբողջ տարածաշրջանի ու հետխորթային տարածքի, դրա մասին վկայում են նաև Մեդվեդևի հայտնի գրառումը, որը հետո ասացին, որ ջնջել են պատահաբար, եղել ուրիշն է կոտրել գրել է Շոյգուի ելույթը սպայական կազմի առջև, որ պետք է ԽՍՀՄ-ը վերականգնվի։ Եվ մենք տեսնում ենք, որ դրանք ոչ թե պարզապես դրվագային են, այլ մեկ ընդհանուր puzzle-ում են, այսինքն պարզապես այդ մասին Կրեմլյան դղյակներում կամ կաբինետներում բազմիցս խոսվել է եւ մարդիկ արտահոսք են տվել, հետո իհարկե սրբագրել են։ Մոտեցումը հետեւյալն է՝ խորհրդային միության վերականգնում։ Ու այս առումով որոշակի մտավախություններ կամ, եթե կան տեսակետներ, որ չի հաջողի կառուցել երկրորդ մինի խորհրդային միությունը, բայց այդ ընթացքում հնարավոր է, որ Հայաստանը եւ մի շարք պետություններ վարի գնան, ինչպես ասում են, կոմունիզմ չկառուցեցին, բայց միլիոնավոր մարդկանց զոհեցին։ Տեսեք, այստեղ խորհրդային միություն կամ խորհրդային միություն երկու վերականգնելու այդ մասին խոսակցությունները, այդ ձևակերպումը այդքան էլ լուրջ պետք չէ վերաբերվել, որովհետև այդ բոլոր մոդելների մասին խոսելուց մենք նկատի ունենք, որ Ռուսաստանը ձգտում է տարածաշրջանում իր ներկայության ամրապնդման ամենատարբեր մոդելներով, դրան կլինի խորհրդային միություն, խորհրդային միություն 2, թե ցարական Ռուսաստան։ Իրականում մեր մոտ բացակայում է այն ընկալումը, որ Ռուսաստանը մնում է Ռուսաստան անկախ անվանումներից եւ անկախ ձևակերպումներից։ Այդ մեր մոտ Ռուսաստանի վերաբերյալ ընկալումները բավականին ծարահեղական ու բևեռացված են։ Մի դեպքում կա ծարահեղ բացասական վերաբերմունք, մյուս կողմից կա ծարահեղ ջատագովական եւ դրական ընկալումներ այդ մասին։ Իսկ ի՞նչն է պատճառը, որ չկան Ռուսաստանի հարցով
porțagetner, porțagitacan, kentronner, chiar mer razmavarakan, amenea hens shaheri mer anmichakan shaheri gotum gtnvogh mer razmavarakan dashnagitsn e. Menk unenk Vrastani hartsov porțaget, Iranaget, chidem Turkaget, bats Rusastani hartsov porțagetner menk chunenk, voronk khorkhayin kusumnasirein ait petutyunne, nra motetsyunere yev thul ktayin mshakel razmavarutyun, voronk Hayastan karogh e drants vra khaghal. Duc șarnacetic în Kicharachasat, mitke, iar când Liovin Hamadzainem, în canal paradoxale, te iotanasul Tarva, Tatskum, Miemnim Petuțian Kazmi, Mečkat, Navel, Vrošak, Euren, Social, Tatesakan, Mšakutain, Vrošak, Intandri, Tuner, Zerg, Pereluc, Hetoel, Nuinisk, Hayastanum, Rusakan, Rusagitakan, ha, vorbe. Lurj de proșe de vorbeți. Da, pașarner bazmative, etam naiv subiectiv, iar vor șat veluț abaner tme, vor vorușaki gârcări cartalov, vorușa ceapov ca canuțiane te velo, viran giden iracanum arusastane. Ait hantirea ies vaguțem de catel, vor iracanum te hasra ca հասարակական մակարդակով, թե փորձագիտական մակարդակով, շատ դեպքերում նաև պաշտոնական մակարդակով չեն հասկանում ինչ է Ռուսաստանը. Այսինքն Ռուսաստանի դերը, Ռուսաստանը որպես երևույթ, որպես պետություն. Ես փորձել էի որոշակիորեն ուսումնասիրություններ կատարել, որոշ չափով այդ խնդիրը բարձրացնել, հա, որ պետք է նաև վերանայենք այդ մոտեցումը. Իրականում Ռուսաստանի վերաբերյալ ընկալումները պետք է որոշակիորեն զերծ լինեն քարոշական ընկալումներից, դա միայն մեզ է օգուտ լինելու, որովհետև եւ որ դու որևէ երևույթի կամ հարցի նայում ես առանց որևէ քարոշական ծխածած եւ առանց էմոցիաների, այո, առանց էմոցիաների, ռացիոնալ կարողանում ես որոշակիորեն ճիշտ հաշվարկել հետագա քայլերը, զարգացումները, տրամաբանությունը եւ ըստ այդ դեմ էլ փորձել պատրաստվել դրան։ Ռուսաստանը ինքը բյուզանդական կայսրության, հա, բյուզանդական կայսրության ժառանգորդն է եւ քաղաքական առումով եւ մշակութային առումով բազմաշերտ։ Հաճախ ասում են Սլավոնա մուսուլմանական պետություն։ Ու այդ մուսուլմանականը շերտավորումներից մեկն է, բայց գլոբալ առումով ինքը հենց բյուզանդական կայսրության շարունակողներից մեկն է, եթե փորձենք խորանալ տրամաբանությունը համատել Ռուսաստանի թեկուս 20-21-րդ դարում վարվող քաղաքականություն Բյուզանդիայի հետ, բազմաթիվ նմանություններ կգտնենք։ Այսինքն, եթե այդ երևույթը հասկանալ համար մենք պետք է նաև իր ցակումը դիտարկենք, ասենք լավ բյուզանդակետը, լավ բյուզանդակետը, որ միջնադարագետ է, որոշ չափով բավական լավ կարող է վերլուծել Ռուսաստանի, Ռուսաստան որպես երևույթ իր զարգացման ընթացքը տարբեր փուլերից սկսած։ Դրա համար եմ ասում, երբ որ մենք շարունակաբար համատում են, չէ, ներկա իրավիճակը 1918-20 թվականների հետ կամ այլ պատմաշրջանների հետ, դա ինչ է խոսում։ Մենք խոսում ենք մասին, որ երբ որ դու կարողանաս առանց էմոցիաների եւ քարոշական տարբեր կլիշեների հասկանալ տվյալ երևույթը, ну, այս դեպքում Ռուսաստանը որոշակյուրեն պատրաստ կլինի շուրջ քայլեր ձեռնարկելու, ինչը մեր մոտ չկա, ոչ հասարակական, նշեցի, ոչ փորձագիտական, ոչ պաշտոնական, ինչն էլ մեզ թույլ է տալիս շարունական կամ վրիպումներ ունենալ։ Իսկ ինչպես կպատրաստվի ձեզ Ռուսաստանը առաջիկա ընտրություններին։ Նշում էր, որ այս խորհրդարանը իդեալական էր Կրեմլի համար, որովհետև չկար որևէ Եվրոպամետ, Արևմտամետոս եւ դա լուրջ մարտահրավերների առջև է կանգնեցրել այսօր Ռուսաստանի ընտրությունների նկատմամբ։ Ռուսաստանը Հայաստանի ընտրությունների քաղաքական դաշտում, որովհետև մենք տեսնում ենք, որ հիմնական դերակատարները հանրային լայնաջակցություն չեն ստացել դիմադրության վերջին շարժման այս տապալումից հետո։ Հաջորդ ընտրությունները 25 ինչ են։ Նոր դերակատարների սպասում։ Մի փոքր վաղ է, մի փոքր վաղ է այդ մասին խոսելը, որովհետև ինչպես տեսնում ենք, գոնե 2018 թվականից սկսած իրադարձությունների եւ դեպքերի այնպիսի սրընթաց եւ առած զարգացում ունեցանք, որը կբավականացներ մի գոնե կես դարյա ժամանակաշրջանի, հա,
նման իրավիճակ մենք ունեցել ենք 1918-1920 թվականների, որի հետ երկու տարվա ընթացքում այնքան իրադարձություններ տեղ ունեցան, շատ սրընթաց ու ճակատագրական, որը նույնիսկ այդ ընդհանրեն երկու տարին ուսումնասիրելու համար բավականին մեծ ժամանակ է պետք։ Հիմա ներկա ժամանակաշրջանի մասին խոսելուց ես մի փոքր ձեռնպակ կմնամ, ինչ-որ կանխատեսումներ անելուց, որովհետև դեպքերը կարող են նույնիսկ մեկ տարվա ընթացքում, մինչև 2023 կամ 2024 թվականը շատ արագ զարգանալ և միգուցե հանգեցնեն նոր փոփոխությունների, ինչև է հաշվի առնելով ներկա իրավիճակը, ես համաձայն չեմ այն տեսակետների հետ, որ մինչև հաջորդ ընտրությունները որևէ նոր ուժ իհայտ չի գա, նոր փոփոխություններ չեն լինի և նույն դասավորվածությամբ, նույն դասավորվածություն ենք ունենալու, իրականում ինձ թվում է որոշակիորեն ի վերջո ճեղքում տեղի կունենա, այլ տարբեր և ներքին և արտաքին նախադրյալների հիման վրա։ Ճեղքում Հայաստանի ներքաղաքական դաշտում նկատի ունենք, նոր ուժերի, նոր ուժերի, այո, այս ամբողջ քաղաքական մակընթացությունը, որ մենք ունենք, հա, շատ սրընթաց զարգացումները, ինձ թվում է, որ ի վերջո այս ամեն ինչը բերելու է ջրերի ամեն ինչի պարզաջրման հստակեցման, հա, ի վերջո քաղաքականությունը եւս ենթարկվում է տեզերական տրամաբանությանը, որ քաոսից հետո սովորաբար գալիս է կոսմոս։ Սա ապացուցման կարիք չունի, հա, աքսիոմայի եւ Հայաստանի քաղաքական դաշտը ինձ թվում է եւս այդ միկրո քաոսից կանցնի միկրոկոսմոսին, իսկ թե դա ինչպես տեղի կունենա, ցույց կտան հետագա զարգացումները։ Կարևոր է այդ ընթացքում չկորցնել սուվերենությունը, որպեսզի կարողանանք այդ միկրոկոսմոսի բոլոր հնարավոր բարիկները վայելել քաոսից հետո։ Իսկ դա շատ հավանական է քաոսի պայմաններում։ Շնորհակալություն, պարոն Խաչատրյան, հարցազրույցի համար։ Հիշեցնեմ, որ տաղավարում զրուցում էինք ազգագրագետ Օրբելի վերլուծական կենտրոնի փորձագետ Արտակ Խաչատրյանի հետ, զրուցում էինք Հայաստանի ներհասարակական կյանքի տրամադրությունների, Ռուսաստանի ազդեցության, Ռուսաստանի դերի նշանակության և որքանով է այս երկիրը ուսումնասիրված մեզանում։ Շնորհակալություն, հետևեք առաջին լրատվականի եթերին և վերջին լուրերը իմացեք առաջին։